Ești ortă. Ai sforțele cu haki ugvață în Hayastane Hanrapetության գլխավոր դատախազը, հասցեատեր ինքնը, եւ առաջ ներքին իրեն ուղված, եւ բնականաբար վերջում նաեւ դրա մեկնաբանությունը կտրվի, եւ մենք սպասում ենք իրեն գալու, ներկայացնելու, խոսելու, ինչ է կատարվել անցյալ տարի հոկտեմբերի 30-ից հետո, եւ եթե նորից կրկնում, այդ գործը կարճվել է մեզ ներկայացնում, թե ինչ հիմքերով է կարճվել, եւ եթե շարունակում է, ինչ արկավիճակում է գտնվում. Վերստի կրկնում եմ, Նիկոլ Փաշինյան, Հայաստանի Հանրապետության վարչապետի աուտորը զբաղեցնողը, հանցագործության հանցակիցը, որովհետեւ իր իսկ խոսքերով, հակադրման խոսքերով, ինքը մասնակից է եղել Արցախի Հանրապետության մեր քույրերի եւ եղբայրների էթնիկ զտման կամի տարերով ցեղասպանությանը։ Մասնակից, հանցակից։ Դրա գնահատական տվել է նաեւ իր արգոս նախարարը Արարատ Միրզոյանը Մաքուն, որի ժխտումը կամ հերքումը կատարվել է թշնամի պետության հանցագործ ղեկավարի ներկայացուցիչ կողմից, հղում կատարելով Նիկոլ Փաշինյան խոսքերին։